Բարև, իմ փոքրիկ աշխարհ։ Եվ այսօր քրոջս հետ մենք իրար հետ գնալու ենք տարբեր խաղեր և տարբեր իրեր ձեռք բերել, այսինքն շորբան։ Եվ հիմա ցույց կտամ ինչ իրեր կոնկրետ։ Նայեք այստեղ։ Սա այն պրոդուկտն է, որից հետո Աստղիկն ու ես ունենալու ենք և մտնելու ենք իհարկե այս խաղերը, որ ստանալ այդ ամենը։ Նայեք, սա էլ այն խաղերը, որտեղ մենք մտնելու ենք և այդ ամենը տեսնելու ենք։ Դե ինչ, բարի դիտում։ Այո, այո, իսկ հիմա մենք մտել ենք այս խաղը։ Եվ հիմա գնում ենք այ այստեղը, որտեղ նշանված է, և կոդը դա Glimmer կոդն է, Glimmer-ը գրում ես և ստանում ես այդ։ Ճիշտ է, իմ մոտ հաղթանակ չի բերում, որովհետև ես իհարկե այդ ամենը ունեմ ու ապուշի նման 10 անգամ փորձում եմ, որ այդ նշանը բերի։ Մի խոսքով, այսքանը Աստղիկն ու ես հաղթահարեցինք։ Երկրորդ մեր հաղթահարանքը՝ մենք պետք է ստանանք այս չորս bubble tea-ները, և դե համար Աստղիկը իմ հետևից գալիս է, և այսենց գալիս եք մեր հետևից, ոնց որ եթում եմ ես։ Հասանք այստեղ և այսպես ինչպես տեսնում եք այստեղում, այս վերնաշապիկով ձգում եք իրան, հետո այս գրվածքներին և ստանում եք այդ bubble tea-ն։ Եվ այս անգամ հասանք այստեղ, այս իրերն ենք ստանալու և տեսեք ոնց են քայլում ու այդպես է գնացեք ոնց որ մենք ենք դիտարկում։ Վերջապես տեղ հասանք և Աստղիկն ու ես տանջում հասնում ենք տեղ։ Իհարկե, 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 մենք ստացանք մեր սիրելի գլխարկը։ Անցնում ենք հաջորդ փուլին։ Հիմա հետևենք ոնց որ եթում ենք և այդպես է գնացինք։ Այսպես շարունակ գնում ենք առաջ և հանդիպում ենք այստեղ։ Սրանից հետո դուք ստանում եք այս փայտիկը։ Անցանք հաջորդ փուլին, ուշադիր նայեք որտեղ եմ եթում, որ դուք էլ գնաք։ Ահա և մտնում ենք առաջին ավտոների խաղը։ Եվ դրանից հետո տելեպորտ ենք անում այս խաղը։ Դուք դրանից հետո դուրս գալու կոճակը կսեղմեք, հետո այդ բջիջկան, և դրանից հետո որ մտնում եք, իհարկե այս կամպյուտերն եք ստանում։ Ուրախ եմ, որ քույրս ու ես